Văsățim vor harav ghiu, marten scosvele paterazma, baș ce în patcherațnum, carte este apat terecat vățiune, vor de meterecat va ca în ștabă, e cărțuțeana hararuțună. Grețim vor huceapici matnăvenc, amenici verea hăscumen. Nu merg șaruna ghețin merdasă, ar te înveți, eu te rot jamin, zangă hâncesc, mă tang tasaran. Չանցած երկու երեք րոպե սկսեցին գյուղի վրա գրագել։ Մենք ամբողջ դպրոցը վերջին ժամին ընդամենը մի 5 դասարան էր դասի, տարհանեցինք նկուղները երեխաներին, այնտեղ դպրոցը դիտակետում էր թշնամիների, դպրոցի բակը գրագեցին դպրոցի բակում կանգնած մեքենայի վրա, 4 վիրավոր ունեցանք դպրոցի բակում, մենք վիրակապեցինք բոլորին, այդ չէ որ ճանապարհ չկար, որ շտապօգնության մեքենան մոտենա մեզ, կամ կապ չկար, որ կանչեինք, մենք ինքներս այդ դպրոցում գտնվող, մեր ձեռքի տակ գտնվող նյութերով, վիրակապերով կապեցինք, երեխաները մի քանիսը իրենց շորերը պատրեցին, կապեցինք, Փառք Աստծո ծանր վիրավորներ չէին, մենք կարողացանք արյունը կանգնեցնել, ու հետո կամաց-կամաց գյուղը, գյուղացիները եկան դպրոցի նկուղը, ապահով էր դպրոցի նկուղում. Ես երբ արդեն երեխաների ծնողները եկան, ես թողեցի, գնացի տուն, կարծես թե մենք պատկերացնում ենք, որ սա ժամանակավոր երևույթ է, կկարակեն, կհանգստանան, բայց երբ եկա տուն, արդեն գյուղի վերևի թաղերից ժողովուրդը գոռում էր, փախեք, թուրքերը մտել են գյուղը, մենք էլ առանց պատրաստվելու, միայն մեր փաստաթղթերը, այն էլ կիսատ, հավաքեցինք, մենք էլ գնացինք գյուղի, այդ գյուղապետարանի շենքը, ամբողջ գյուղը հավաքվեց, մինչև որ տեղեկացրինք այդ ռուսներին, իբր խաղապահներին եկան, նրանք մեզ արդեն գիշերը տեղափոխեցին Ստեփանակերտ, մեր տղաներին, մեր տղամարդկանց զինաթափեցին իհարկե, տեղափոխեցին Ստեփանակերտ նկուղները, այնտեղ մնացինք մի գիշեր նկուղներում, հաջորդ օրը ժամը 1-ին կնքվեց իբր թե պայմանագիր, զինադադար, այդտեղ անորոշ վիճակում մնացինք մի 5-6 օր, 25-ին բոլորի նման գաղթի ճանապարհը բռնեցինք, դապտարտականքից անկախ բռնի տեղը հանվեցինք, առանց մի շոր վերցնելու մեր տներից, առանց մի կիսատ փաստաթղթեր, մարդիկ կային գյուղում չէին իրենց ամբողջ ունեցվածքը, փաստաթղթերը, իրենց մեքենաները, բոլորը թողել են, ինչ ասեմ, արհավիրք էր, չէինք սպասում, ճիշտ ամեն օր կրակում էին մեր վրա, կրակոցների տակ էինք անցկացնում այս 3 տարին, բայց պատրաստ չէինք, չէինք հավատում, մենք հավատում էինք, որ խաղապահները մեզ այդ թույլ չեն տա այս պատերազմը, այն ինչ տեսանք, ու հետո պարզվեց, որ գյուղում մնացել մի քանի ձեր մարդ է մնացել, դիակ են գտել մորթված գյուղում, դե պատկերացնում, որ մենք լինենք մնացած, ինչ կանեի մեզ հետ։ Դաժանությունների, սպանությունների մասին քիչ խոսվեց, այսպես չէ, շատ էր, ասում էին ապատեղեկատվություն, չէ, սխալ, չէ, ահավոր էր, ահավոր, ինչ, դե հարևան գյուղերում, օրինակ Սզնեք գյուղում մորքուրս մի կերպ փախավ, մի կերպ, ինք չգիտեր տանը, չգիտեր, որ գյուղը արդեն, թուրքը արդեն գյուղում է, հարևանները եկան կանչեցին, ինչու դուրս չէ գալիս, նրանք մի կերպ փախան, մեքենան նստեցին, որ փախնեն, մեքենայի վրա կրակեցին, նրանք անտառներով, թփերով, մի կերպ, էլի առանց փաստաթղթերի, առանց իրերի տան, մի կերպ փախան, բայց այդ գյուղում էլ ունեցան գերիներ, ձերերին սպանեցին, ահա որ սարսափելի տեսարան էր,
Չեմ, հա, չեմ պատ, չեմ մոռանում մինչև հիմա մեր երեխաների այդ նկուղում Վայնասունը, չես կարողանում ոչ մեկին լռեցնել, անընդհատ էլ կրակում են։ Ես այդ կրակոցի տակ չգիտեմ ոնց եմ հասել տուն, կոշիկներս հանել եմ, շպրտել, բա փոքրս լացում է, տանը մամային է ուզում, մամային կսպանեն թուրքերը, բա պաշուտ գնա մամային բեր, եկավ ասում արի տանեք, ասում եմ չէ, ես պատասխանատու եմ երեխաների համար, կմնամ ենքան, մինչև իրենց ծնողները կգան տիրություն կանեն իրենց երեխաներին, անին ուղարկեցի, աղջկաս ուղարկեցի, բայց դե հիմա եմ գիտակցում, ինչ մայր եմ, որ իմ երեխային այդ կրակոցի տակ ուղարկել եմ տուն, հետո ես ոտքերս հանեցի վասքով տուն, բայց եկա տուն, էլի չեմ պատկերացնում, որ թուրքը գալիս է, մի բան հավաքեմ, վերցնեմ, դե մտածում ենք ինչպես գյուղից դուրս կանք, մտածում ենք, ամուսինս մտածում էր, որ մեզ այդ քրծերով հանի գյուղից, բայց մեկ է թուրքը տեսնում է կրակում այդ ուղղությամբ էլ, որ էր, որ տեսարան էր։ Ինչպես հասակ։ Մեր ձեռքի տակ անգամ այդ վիրակապը չկար, այդ համապատասխան նյութերը չկային, որ այդ վիրավորների մենք փաթաթեինք, ահա որ տեսարան էր, ահա որ էր, շատ ահա որ տեսարան էր։ Ինչպես հասակ Հայաստան, ձեր առաջին կանգնակալությունը։ Մենք երեք օր ճանապարհ եկանք, ահա որ տեսարան, մենք էլ չէինք պատրաստում, մենք էլ չէինք իմանում, որ այսքան ծանր էր ճանապարհը լինելու, առանց պատրաստվելու, հաց էլ չկար ձեռներիս, երեխան հաց է ուզում, բոլոր երեխաները լացում էին ճանապարհին, հաց էին ուզում, եկանք հասանք Լիսագոր գյուղը, այնտեղ գնացինք այդ գյուղից, մարդիկ թողել էին տները լիքը, հեռացել, այնտեղից ինչ-որ բան էինք հայթայթում, ալյուր են գտել շատերը, բերել հաց էին թխում ճանապարհին, մեկը մյուսին տալիս, ենք արենը տղաս այդտեղ հակոցներ գտավ, բերեց, կերանք, բայց հասանք Գորնիձոր, Սարսափը էստեղ էր, չգիտենք կանցնենք մեր տղամարդիկ ենտեղով, թե չեն անցնի, ինչքան սուր դանակար մեր ձեռքը միրգ կտրելու համար, բան, սաղ մինչև այդ պոստը շպրտել էինք, որ դրա համար մեզ չբռնեին, անցանք այդ կետը, անցակետը, որ անցանք, մեզ դիմավորեցին, հետո եկանք Վայք, Վայքում մեզ ուղարկեցին, ուղիղ ուղարկեցին մեզ Գյումրի, երեք օր ճանապարհին ենք, սարսափելի օրեր, անձրև էր գալիս, մարդիկային, որ անձրևի տակ էին, իրենց մեքենան բաց էր, երեխաները անձրևի տակ, սոված, մեր գյուղից կային ոտաբոբիկ էին, չեն հասել մտնեն տուն, կոնե դամաշնիկ հանքնեին, չոր կոշիկ հանքնեին, ոտաբոբիկ դես փախանք։ Ահա որ տեսարան էր։ 15 թվականի եղերնը մենք տեսանք մեր աչքերով, 15 թվական։ Ավելի սարսափելի են ժամանակ, այդպես չէր ինչքան մեկ կրակոցների տակ, ես որ պատկերացնում է, այդ պիտի ես դուրս գայի դպրոցից դեպի տուն, խաչակ ընկեցի, ասեցի Աստված ինձ հետ կհասնեմ կամ չեմ հասնի տուն, դե հասա, չգիտեմ ինչպես հասա։